Բարև ձեզ, եթերում է Քաղաքացի պետություն պոդկաստը, ես Դանիել Իվանիսյանն եմ և մեր հյուրն է Վարչապետի աշխատակազմի ռազմավարական հաղորդակցման և մասնակցային կառավարման ծրագրի ղեկավար Անժելա Կշդրյանը։ Ողջույն, Անժելա։ Բարև ձեզ։ Երևի առաջի հարցը, որ տամ հետևյալն է, կա հանրային տենց համընդհանուր ընկալում, որ կառավարության կոմունիկացիան բավականին վատ վիճակում է։ Ասենց փորձում եմ մաքսիմալ սրել հարցը, որ կառավարությունը շատ բաներ անում է, բայց չի կարողանում հաճախ ներկայացնել իր արածը և հաճախ մարդիկ չեն տեսնում, չեն հասկանում, ինչ է, արդյոք համաձայն եք, որ այս ոլորտում խնդիրներ կան, և ինչ է արվում դա փոխելու համար, ինչ փոփոխություններ ենք մենք տեսնում կամ առաջիկայում տեսնելու։ Շնորհակալ եմ հարցի համար և նաև շնորհակալ եմ այդ սուր ձևակերպան համար, որովհետև այդ սուր ձևակերպում ինձ հնարավորություն կտա ավելի խորը խոսել հաղորդակցության առանձնահատկությունների մասին։ Առհասարակ հաղորդակցությունը մի քիչ անշնորհակալ ոլորտ է և ասում են, որ լավ հաղորդակցությունը այն է, երբ չի երևում, որ դու հաղորդակցում ես, այսինքն դու հասնում ես քո հաղորդակցային նպատակին, բայց դա չի երևում, որ դա հաղորդակցության միջոցով հասար։ Բայց այնուամենայնիվ կառավարությունը գիտակցում է, որ կան ոլորտում խնդիրներ և այդ իսկ պատճառով ռազմավարական հաղորդակցությունն ու մասնակցային կառավարումը դարձել են հանրային կառավարման բարեփոխումների մի մաս, և սա նույնպես պատահական չէ, որ առանձին, ոչ թե առանձին բարեփոխումը, այլ ընդհանուր հանրային կառավարման բարեփոխումների մասը, քանի որ մենք ցանկանում ենք ստեղծել ինստիտուցիոնալ համակարգ, որը որ կախված չի լինի անձերից, կգործի որոշակի տրամաբանությամբ և կծառայի պետությանը և քաղաքացուն։ Այս առումով մենք ունենք կոնսենսուս թե կառավարության ներսում, որ այս բարափոխումը անհրաժեշտ է, թե քաղաքացիական հասարակության հետ, թե քաղաքացիների հետ ամենօրյա շփման ժամանակ այդ ամենը պարզ է դառնում, և այդ պատճառով նախաձեռնել ենք այս բարեփոխումը, նաև համարելով, որ հաղորդակցությունը և մասնակցայնությունը իրար հետ շատ փոխ կապակցված են, դրանք դարձրել ենք մեկ ընդհանուր բաղադրիչ։ Կարծում եմ մեր զրույցի ընթացքում հնարավորություն կունենամ առավել բացելու, թե ինչ ենք նախատեսում բարեփոխման շրջանակում։ Խնդրեմ։ Դավ, շնորհակալություն։ Ձեզ միանգամից։ Ինչպես նշեցի, մեր նպատակը ինստիտուցիոնալացնելն է համակարգը։ Ինչ է սա նշանակում։ Մենք պետք է, որովհետև հիմա ներողություն, հիմա նաև ոնց որ միասնական բան չկա, օրինակ գերատեսչությունից գերատեսչություն, մարմինից մարմին շատ տենց ակնհայտ տարբերություններ կան, ոճի, ձևի, տեսքի, բոլոր առումներով շատ-շատ տարբեր է հաղորդակցությունը, էլի։ Երևի պատասխանս նորից կսեմ ռազմավարական հաղորդակցության։ Նկատի ունեմ, ես այդ կոնտեքստում էի ասում, որ այդ ինստիտուցիոնալիզացնելը կարևոր է նաև այդ առումով։ Այո, դա բաղադրիչներից և նպատակներից մեկն է։ Առհասարակ ռազմավարական հաղորդակցություն բավական երիտասարդ ուղղություն է աշխարհի շատ երկրներում, նաև զարգացած երկրներում, և Հայաստանը բացառություն չէ։ Այդ պատճառով է, որ հենց ռազմավարական հաղորդակցության մասնագետներ Հայաստանում շատ քիչ ունենք, մասնագետների մեծ մասը բեքգրաունդով այլ ոլորտներից են գալիս, որոնք որ համապատասխանում են հաղորդակցությամբ զբաղվելու նպատակին, բայց այնուամենայնիվ սա բավական երիտասարդ ոլորտ է, և դուք նշեցիք մեկ ձայնով հաղորդակցումը, այսինքն հաղորդակցման պակասը կառավարության ներսում, սա այն հիմնական պատճառներից էր, որ մենք նախաձեռնեցինք այս բարեփոխումը, ուսումնասիրելով թե տեղական, թե միջազգային լավագույն փորձը, քանի որ ինչքան էլ մենք քննադատում ենք հաղորդակցությունը, սակայն անձերից կախված որոշակի տեղերում մենք ունենք լավ փորձ, ինչպես նաև դրան համադրել ենք միջազգային լավագույն փորձը, վերցրել ենք այնպիսի երկրներ, որոնք որ հնարավորինս համապատասխանում են Հայաստանին իրենց անցած ճանապարհով, ինստիտուտներով, ինչպես նաև արևմտյան լավագույն փորձն ենք վերցրել։ Փորձի ուսումնասիրման արդյունքում մենք վեր ենք հանել սկզբունքները և միտումները, որոնց վրա կառուցված են
հաջողած երկրներում այդ ինստիտուտները, դրա հիման վրա կառուցել ենք մի մեխանիզմ, որը որ կապահովի նաև այդ համակարգումը տարբեր գերատեսչությունների միջև և մեկ ձայնով հաղորդակցումը, ինչը շատ կարևոր է, քանի որ տարբեր իրավիճակներում, հատկապես ճգնաժամային իրավիճակներում, կառավարության կողմից մեսիջի հաստատունությունը, այսինքն երբ բոլորի մեսիջները իրար համապատասխան են, փող լրացնում են և չեն հակասում, շատ կարևոր է կառավարության վստահության համար։ Դրա օրինակը մենք տեսանք, օրինակ, COVID-19 ճգնաժամի ժամանակ, դրա օրինակը մենք տեսանք վերջին ճգնաժամային իրավիճակների ժամանակ, և հենց այս ճգնաժամային իրավիճակների ժամանակ իհայտ եկած խնդիրները նույնպես մեզ հանգեցրել են այն մտքին, որ պետք են ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Բայց ոնց որ թե կողքից հայացքով իհարկե, բայց բավականին որակական տարբերություն կար COVID-ի ժամանակ հանրային հաղորդակցման և Արցախից բռնտեղահանման ժամանակ հանրային հաղորդակցման, որտեղ ոնց որ թե Արցախից այսինքն անցյալ տարվա իրադարձությունների ժամանակ բավականին համեմատաբար ավելի լավ կազմակերպված էր, ավելի հստակ էին ուղերձները ու մարդկանց ոնց որ թե նորմալ տեղ հասնում էին ուղերձները, էլի առավելևս են թիրախմբին, հա, բռնտեղահանվածներին ոնց որ թե հասնում էին։ Սա արդյոք համաձայն եք, որ այդ փոփոխությունը կար, և արդյոք սա այդ բարեփոխումների մասն էր, թե բարեփոխումները դեռ չէին հասել և ուղղակի փորձի վրա հիմնված բարելավում էր։ Նախ շատ շնորհակալ եմ այդ գնահատականի համար, պետք է նշեմ, որ այդ գնահատականը շատ այլ գործընկերներից է հնչեր, որ բռնիտեղահանվածների ճգնաժամի ժամանակ շատ ավելի լավ էր հաղորդակցությունը, և սրա պատճառներից մեկն այն էր, որ մենք սովորում ենք մեր սխալների վրա քաղած դասեր ունենք, և այդ քաղած դասերը դրվում են այն գործընթացների հիմքում, որոնք որ հետագայում բարեփոխման մաս են հանդիսանալու։ Ես մի փոքր կփորձեմ բացել փակագծերը, ինչ է նշանակում գործընթացներ, բարեփոխում և այլն։ Մենք փորձում ենք ստեղծել ընթացակարգեր, օրինակ ճգնաժամային իրավիճակի ընթացակարգեր, արտաքին հաղորդակցության ընթացակարգեր, ներքին միջգերատեսչական հաղորդակցության ընթացակարգեր, ավելի հայտնի լեզվով ասած պրոտոկոլներ, որոնք որ կծառայեն տարբեր իրավիճակներում մեր մասնագետներին և կօգնեն, որպեսզի այդ մասնագետները ճիշտ կողնորոշվեն և համակարգեն իրենց հաղորդակցությունը։ Այդ ընթացակարգերը հիմնվում են նաև այն փորձի վրա, որ վերջին տարիներին մենք ունեցել ենք, վեր ենք հանել հիմնական խնդիրները, վեր ենք հանել, ինչպես նշեցի, լավագույն փորձը, և մշակում են ընթացակարգեր, ընդ որում ընթացակարգերը մշակում են բավական մասնակցային ձևաչափով։ Մենք մեծ հետազոտություն ենք իրականացրել բարեփոխման իրականացման համար, և ներառել ենք բարեփոխման բոլոր շահառուխմբերին, թե քաղհասարակությանը, թե լրագրողներին, թե խոսնակներին, ովքեր որ բարեփոխման փաստացի իրականացնողներն են, թե կառավարության անդամներին, որոնք որ ղեկավարներն են և հաղորդակցության շատ կոպիտ բառով ասեմ, պատվեր տվողը իրենք են, այսինքն իրենք են քաղաքականություն ուղղորդող հաղորդակցության առումով, և բոլոր դերակատարների ֆիդբեքի հիման վրա ստեղծել ենք այդ նոր համակարգը, և այժմ նույնպես այն գործընթացները, որոնք որ մշակվում են, բավական մասնակցային ձևաչափով են մշակվում, որպեսզի հնարավորինս բոլոր տեսանկյուններից կարողանանք հասկանալ, թե տվյալ ընթացակարգը ինչպես պետք է լավագույնս ծառայի պետության շահերին։ Այս առումով մի քիչ սադրիչ հարց տամ։ Մի քանի անգամ դա լսել եմ, որ շատ դժվար է նախարարների համար տրեյնինգ անելը, կամ նախարարներին համոզելը, որ ոչ բոլոր նախարարներ, իհարկե նախարարներ կամ բավական ֆլեքսիբլ փորձում են ինքնազարգանալ, բայց որպես կանոն նախարարը դա նաև օբյեկտիվորեն, հա, շատ ծանրաբեռնված մարդ է, որ շատ և շատ հարցեր ունի լուծելու, երբ որ իրան ասում ես, արի ես ինչ մի բանը սովորի, հա, թեկուս երևի նաև դա վերաբերելի է հաղորդակցման հետ կապված հարցերին, բավական դժվար է դա գնում, առանց անուններ տալիս էր նա, բայց արդյոք այդ խնդիրը կա նախարարների, գերատեսչության ղեկավարների հետ, որտև իրոք իրենցից եկող պատվերը շատ կարևոր է, իրենք են հիմնական որոշում կայացնող իրենց ոլորտի։ Այդ խնդիրը կա ոչ թե նախարարների մակարդակում, այդ խնդիրը կա աշխարի բոլոր մենեջերների մակարդակում։ Ես ձեզ վստահեցնում, ես աշխատել եմ և միջազգային կազմակերպություններում, և մասնավորում, և այո, հաղորդակցության մասնագետը պետք է կարողանա իր ղեկավարին համոզել
թե ինչու է հաղորդակցությունը կարևոր։ Սա խոսում է մշակույթի ներդրման և վարքաբանական փոփոխության մասին։ Իրականում շատ լայն ասպեկտ ունեցող հարց եք բարձրաձայնում։ Բարեփոխման հաջողության համար, այո, նաև շատ պետք է այդ մշակութային փոփոխությունը, որպեսզի հաղորդակցության դերը վերարժևորվի և կարևորվի։ Սակայն մյուս կողմից, մեր հետազոտությունները ցույց են տվել, որ ռազմավարական հաղորդակցության արդյունավետ իրականացման համար մի շարք գործառույթներ այժմ ուղղակի բացակայում են պետական համակարգից։ Եվ փաստացի օրինակ ռազմավարական պլանավորումը։ Մեր հետազոտությունները ցույց են տվել, որ այս պահին հաղորդակցության մասնագետները այնքան զբաղված են ռուտինային առօրյա աշխատանքով, մեդիա հարաբերություններով, ԶԼՄ-ն հարցումներին պատասխանելով, որ ուղղակի հաճախ իրատեսօր են, շատ իրացուցիչ ժամանակ չեն ունենում, որպեսզի ռազմավարական պլանավորում իրականացնեն, թիրախային հաղորդակցություն իրականացնեն, հետազոտեն արդյունքները հաղորդակցության և մեսիջներ մշակեն համապատասխան։ Այս կարողությունը բացակայում է պետական համակարգում, որովհետև համապատասխան ինստիտուտներ ներդրված չեն, և այժմ պետական համակարգում նման պատվեր ուղղակի չկա, այսինքն երբ նայում ենք այժմ եղած կառուցվածքին, մենք տեսնում ենք, որ կառուցվածքը հազիվ կարողանում է ծառայել ամենօրյա մեդիա հարաբերությունների իրականացմանը։ Եվ այս առումով նոր համակարգը ստեղծել վերհանելով այն բոլոր գործառույթները, որոնք որ պակասում են հետազոտությունների գործառույթը, մեկ այլ գործառույթ, որ բարեփոխումների համար հաճախ պատվիրակվում են հետազոտություններ, բայց էլեմենտար ֆոկուս գրուպ քննարկման կամ խորքային հարցազրույց անցկացնելու կարողություն չկա և նման պահանջել չկա այս պահին պետական համակարգի ներսում։ Որոշ բարեփոխումների համար միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ այդպիսի հետազոտություններ իրականացվում են, այլ բարեփոխումներ, որոնք որ չունեն համապատասխան գործընկերներ, այդպիսի հետազոտություն չկա։ Մինչդեռ կարծում եմ կհամաձայնեք, որ հաղորդակցությունը կույր է առանց հետազոտությունների։ Այս բաղադրիչը նույնպես մենք զարգացնելու ենք բարեփոխման շրջանակում։ Եվ հիմա ես գալիս եմ արդեն ձեր հարցի պատասխանին։ Քանի որ շատ ֆունկցիաներ ուղղակի բացակայել են պետական համակարգից, քաղաքական որոշում կայացնողները, մենեջերները ուղղակի համապատասխան մասնագիտական խորհրդատվության կարիք են հաճախ ունեցել, որպեսզի ճիշտ ձևով հաղորդակցնեն իրենց բարեփոխումները։ Այսինքն մշակույթը չի ներդրվել, որովհետև մշակույթի ներդրման կարողություն չի եղել։ Այսինքն այս պահին, երբ նայում ենք ուղղակի մեր կանոնադրությունները, վարչությունների կանոնադրությունը, ՀԿՏԿ ՊՈԱԿ-ի կանոնադրությունը, դրանք հնարավորություն չեն տալիս պետական համակարգին համապատասխան կարողություններ ներգրավել, օրինակ մարդկանց աշխատանքի համապատասխան իրավիճակներում մարդկանց ներգրավել եւ այլն։ Նոր համակարգը գալիս է այդ բացը ծածկելու, այսինքն այն ֆունկցիաները, որոնք որ անհրաժեշտ են իրականաց ռազմավարական հաղորդակցության արդյունավետ իրականացման համար, կծածկի այդ բացը։ Մեկ այլ խնդիր, ռազմահաղորդակցության համակարգում ընդհանրապես կանոնակարգում չկան կանոններ։ Եվ ամբողջությամբ կախված է անձերից, ինչպես նշեցի, գալիս է մամուլիկ հարտուղարը, որը որ հայեցողական պաշտոն է, և հաճախ կանգնում է ավերակների առջև, քանի որ հենդովերի մեխանիզմը նույնպես երբեմն չի աշխատում, և մի մամուլի քարտուղարը հեռանալով այդ գիտելիքը փորձը չի փոխանցում մեկ այլ մամուլի քարտուղարին, և չկան մեխանիզմներ, այդ ինստիտուցիոնալ հիշողություն, որը որ նրանք օգնի հետագայում աշխատել։ Նույնիսկ հազար ներողություն, ես նույնիսկ հիշեմ դեպք, որ մարմնի Facebook-յան edge-ի Պասվորդը չէր փոխանցվել։ Այդ մարմինը Facebook-յան էջը կորցրեց խոսնակի փոփոխությամբ։ Այո, այդպիսի ուղեցույցներ չկան, օրինակելի ձևեր չկան, ընթացակարգեր չկան։ Երբ ես խոսում եմ ֆունկցիաների մասին, որ ուղղակի բացակայում են, սա այդ ֆունկցիաներից մեկն է։ Այսինքն նոր կառուցվածքում լինելու է համապատասխան կարողություն, համապատասխան մարմին, որը որ կմշակի այդ բոլոր կանոնակարգերը, էթիկայի նորմերը, օրինակելի ձևերը, ուղեցույցները և սիմուլյացիաների միջոցով դրանք անթատ կբարելավի, և եթե իսկ հաղորդակցությունը բավական արագ զարգացող ոլորտ է, և եթե օրինակ 10 տարուց մենք կզգանք, որ կան ևս այլ գործառույթներ, որոնք որ բացակայում են հաղորդակցության համակարգից, դրանք նույնպես կներգրավեն հաղորդակցության համակարգում հետազոտությունների և այս կարողությունների զարգացման հիման վրա։
Ես այս մասով մի հետաքրքրաստիկ սիմուլյացիաների միջոցով զարգացնել, սենց հարց առաջացավ մոտությունը, զիված ուժերում պարբերաբար անում են զորավարություններ, հա, սիմուլյացնում են ինչ-որ իրավիճակներ ու այդ իրավիճակներում սկսում են գործել, տեսնում են ինչ չեղավ, հետո վերլուծում են, ասում են այս կարելի էր ուրիշ ձև անել. Հաղորդակցման ոլորտում նման չակերտավոր զորավարություններ անում եք կամ անելու եք? Այժմ այդպիսի փորձ կա, միջազգային հանրապետական ինստիտուտի հետ համագործակցությամբ այժմ գործում է խոսնակների դպրոցը, որի դասընթացների շրջանակում նախատեսվում է նման սիմուլյացիաների անցկացում, առաջիկայում ի դեպ հունիսին ևս մեկ այդպիսի սիմուլյացիա իրականացնելու միտք կա, որ կարող ենք սիմուլյացիայի ենթարկել այս ջրհեղեղի իրավիճակը և դրա հաղորդակցությունը։ Այս պահին իրականացվում են այդպիսի փորձեր կան, սակայն երբ ունենանք արդեն հաղորդակարգերի նախագծային տարբերակներ, այդ նախագծային տարբերակները նույնպես սիմուլյացիաները կենթարկվեն և դրանց արդյունքներով կբարելավեն։ Հետաքրքիր թեմա բացի կապված խոսնակների հետ։ Խոսնակները, որովհետև էլի հայեցողական պաշտոններ են և ամեն մեկ իր գերատեսչության ղեկավարի հետ է որպես կանոն լինում, իրենց տրեյնինգների բերելը ստացում, որտեվ ես հիշում եմ ժամանակին էական չիով, բայց ասում էր, որ խոսնակներին հավաքում ես տրեյնինգի, 15 րոպե հետո մարդ չի մնում, որտեվ ամեն մեկ ասում է, ես իմ շեֆի հետ չգիտեմ, պիտի գնամ ես այցելության, ես իմ շեֆի հետ պիտի գնամ ես հանդիպման, ու 15 րոպե հետո մարդ չի մնում, այդ հաղթահարվում, այդ ստացվում է նենց անել, որ խոսնակները գան և այդ դասընթացներին մասնակցեն։ Նորից վերադառնում ենք այն ռուտինայի վերաբերյալ հարցին, որ մեր խոսնակները և հաղորդակցության մասնակիցները այնքան թաղված են այդ առօրյա ռուտինի մեջ, որ և սեփական զարգացման համար քիչ ժամանակ են ունենում, և աշխատանքը շատ ավելի որակյալ իրականացնելու համար լրացուցիչ ժամանակ չեն ունենում։ Ես ներողություն խնդրում, ես չեմ խոսնակներին մեղադրելու կոնտեքստում չեմ ասում, այսինքն իրանք տենց իրավիճակում են, որ ստիպված են տենց անել։ Այս նոր համակարգը նաև այդ խնդրին է անդրադարձել, որպեսզի խոսնակներին հնարավորինս կտրի ռուտինից, բայց վերադառնալով խոսնակների դպրոցի փորձին, ես կարող եմ համարել, որ փորձը հաջողված է, որովհետև կարողացել են այնպիսի ժամային գրաֆիկ սահմանել և այնպես մոտիվացնել խոսնակներին, որպեսզի նրանք սիրով հաճախեն դասերին և ունենան արդյունքներ։ Դա բավական լավ է, ես այն, որ խոսնակների կամ խոսնակներին նաև սպասարկող կամ ենթակա ստորաբաժանումների կարողությունները շատ ցածր են, արդյոք դա գալիս է ավանդույթներից կամ հակառակը նրանց, որ ժողովրդավարական ավանդույթներ, ամեն դեպքում հանրության հետ նորմալ շփվելը ժողովրդավարական ժողովրդավարության բաղադրիչ է, որտև եթե դու հանրությանը չշփվես, ներողություն, հանրությունը քեզ չի ընտրելու մյուս ընտրություններին, տենց տարբերակ չկա, որ դու ընտրվես։ Եվ այս ժողովրդավարական ավանդույթների բացակայությունը Հայաստանում, արդյոք դա չի նպաստել նրան, որ մենք հիմա, չասեմ զրոյից, չեմ ուզում ասել զրոյից, որտև ինչ-որ տեղեր իրոք, ինչ-որ գերատեսչություններում դա զարգացած է, բայց դա համարյա զրոյից ստեղծում ենք, կամ ավելի ճիշտ ստեղծում եք դուք այդ ինստիտուտը։ Երբ գլխով էի անում, համաձայնում էի, որ հաղորդակցությունը ու մասնակցայնությունը ժողովրդավարության կարևորագույն բաղադրիչներից են, և նաև այս է պատճառը, որ հաղորդակցությունը բարձրացել է վարչապետի աշխատակազմից իրականացվող բարեփոխման մակարդակի, ինստիտուցիոնալ բարեփոխման մակարդակի, քանի որ կառավարությունը շատ լավ գիտակցում է դրա անհրաժեշտությունը, բայց համամիտ չեմ այդ միանշանակ մտքի հետ, որ համատարած ցածր կարողություններ ունենք, մենք շատ բազմազան կարողություններ։ Համատարած չէ, ես ինքսին զուգեցի, համատարած չէ, շատ գերատեսչություններում բավականին լավ վիճակում է, բայց մեղմ ասաց ցավոք սրտի ոչ բոլորում։ Եվ միասնական մոտեցում չկա, ինչպես ասում եք, միասնականություն չկա ընդհանրապես։ Շատ տարբեր են պատճառները, ձեր հարցի պատասխանը սև ու սպիտակ չի։ Պատճառներից մեկը այն է, որ երիտասարդ ուղղությունը մասնագետներ չեն պատրաստվում, պատճառներից մյուսը այն է, որ այո, չի կարևորվել, և եթե չի կարևորվել, չի էլ զարգացել։ Շատ գերատեսչություններում մեզ մոտ հասարակայնության հետ կապերի վարչությունը
երրորդ կարգի ինչ-որ վարչության կարգավիճակ ունի եւ նորից անձով պայմանավորված որոշ մամուլի քարտուղարներ կամ վարչության պետեր կարողացել են ամուր հիմքեր դնել հաղորդակցության կարևորության համար, որոշ տեղերում դա չի հաջողվել։ Մյուս պատճառը այո է այդ պետության կողմից համակարգային մոտեցման եւ համակարգային կարողությունների զարգացման պակասն է եղել, եւ եթե պետությունը որպես պահանջ դա չի դիտարկում, բնականաբար ռեսուրսները չի ուղում դրա զարգացման համար, եւ ռեսուրսների բացակայության պայմաններում եւ պահանջարկի բացակայության պայմաններում այո գնում է լճացում։ Այս ամենը շատ խայտաբղետ խճանկարի տարբեր հատվածներ են եւ պատճառները իրականում բազմաթիվ են։ Մեր բարեփոխման շրջանակում մենք մեծ շեշտ ենք դնում կարողությունների զարգացման վրա եւ տեխնիկական կարողությունների եւ մասնագիտական կարողությունների, եւ այստեղ պետք է այսպես շատ մոդայիկ տերմին ասեմ, մենք ցանկանում ենք շեշտ դնել տաղանդի կառավարման, ոչ թե human resource management-ի, փորձեմ անգլերեն ասել, այլ talent management-ի վրա, որովհետեւ հավատում ենք, որ ցանկացած մարդ, հատկապես այն մարդիկ, ովքեր որպես քաղցարաղներ երկար ժամանակ արդեն աշխատում են այդ համակարգում, իրենք ունեն որոշակի տաղանդ, որոշակի բնագավառ, որը որ իրենց մոտ ամենից լավն է ստացվում, եւ բարեփոխման շրջանակում մեր առջեւ խնդիր ենք դրել բացահայտել այդ տաղանդները եւ հնարավորն է զարգացնել։ Մեկ այլ խնդիր, այժմ հաղորդակցության ոլորտում շատ խնդիրներ արդյունավետ կառավարման, արդյունավետ համակարգման պակասից են գալիս, որովհետեւ ինչպես ասացի, չկան լծակները, չկան ինստիտուցիոնալ լծակները, բացառապես կախված են անձերից։ Ինչով է տարբերվում ինստիտուտը եւ երբ համակարգ կառուցված է ինստիտուտի շուրջ եւ անձի շուրջ։ Երբ բոլոր երկներում էլ անձով պայմանավորված աշխատանքը փոխվում է լավը կամ վատը, բայց եթե կա ինստիտուտ, ինստիտուտը գոնե 50% աշխատանքը ապահովում է, այսինքն մարդը գալիս է, դարձում է աշխատանքը 90-100%, երբ հեռանում է 50% մնում է։ Մեզ մոտ, քանի որ այդ ինստիտուցիոնալ համակարգը չկա, տաղանդավոր մարդկանց հեռանալով մենք ուղղակի ավերակների առջև ենք կանգնում։ Բարեփոխման նպատակը տաղանդների զարգացումն է եւ հենց այդ ինստիտուտները ստեղծելը, որպիսի իներցիոն մակարդակի վրա որոշակի ձևով հաղորդակցությունը շարունակի զարգանալ եւ արդյունավետ լինել քաղաքացիների համար անկախ կառավարություններից։ Այո, ես հիմա չեմ կարող չհիշել 2018 թվականը, երբ որ մենք ունեինք համարյա հանրության հետ չշփվող, թույլ կտամ ինձ այդպես ասել, կառավարություն, իշխանություն, չեմ այն ժամանակ նախագահի հաշվել ենք, թե նախագահան քանի անգամ է տարեկան շփվում հանրության հետ, ու տեսեք, նախագահան կամ իր ինստիտուտը կամ իր աշխատակազմը, իր խոսնակը, ու շատ ցածր թիվ էր, հիմա չեմ հիշի քանակական արտահայտմամբ։ Եվ դրանից հետո, երբ որ եղավ հեղափոխությունը եւ երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ, արդեն դարձավ պետության գլուխ, քանի որ չկար ինստիտուցիոնալ ռելսերի վրա դրած համակարգ, որը օքեյ, Սերժ Սարգսյանը գնաց, Նիկոլ Փաշինյանը եկավ, համակարգը ապահովում է Նիկոլ Փաշինյանի կառավարության կամ Նիկոլ Փաշինյանի ղեկավարության կոմունիկացիան։ Հիմնական կոմունիկացիայի թուլը դարձավ վարչապետի լայվերը։ Շատ հակաինստիտուցիոնալ, բայց հիմա էլ էֆեկտիվ։ Դե կարճաժամ, առնվազն կարճաժամկետ առումով այո, էֆեկտիվ էր, բայց հիմա օրինակ այս տարիների ընթացքում 6 տարի, հա, արդեն 6 տարիների ընթացքում մենք տեսանք փոփոխություն, որ լայվերը վերածվեցին ավելի ինստիտուցիոնալ, չգիտեմ, ասուլիսների, շատ ավելի ինստիտուցիոնալ շփումների ֆորմատի անցավ էլի դա։ Թեև օրինակ բավական հետաքրքիր բաներ կան, ինչպիսին է TikTok-ը։ Եվ ես միջալց վերջերս իմացա, որ վարչապետը փաստորեն բավական ակտիվ է TikTok-ում եւ TikTok-ում բլոգավարում ըստ էության, TikTok բլոգերը ինչ որ առումով, եւ դա հետաքրքիր է, որ այսինքն ըստ էության երևի երիտասարդությանը թիրախավորելու համար։ Եվ այս առումով ուզում եի հարցնել, կամ եւս մեկ անգամ վերահաստատում լսեի,
սա նաև ենթադրում է, որ անձերի փոփոխություն լինի այդ անձը, չգիտեմ, գերատեսչության ղեկավար, լինի այդ անձը պետության ղեկավար, անձերի փոփոխության առումով մենք ապագայում տենց ստրեսներ չենք ունենալու, չէ, այսինքն տեսեք, խոսեցինք 50%-ի և 100%-ի մասին, ղեկավարների փոփոխությամբ գուցե չկարողանանք ապահովել կրկին 80%-ին, բայց խոսքը նաև վերաբերում է նախարարներին, փոխնախարարներին և այլ քաղաքականություն ուշակող մարդկանց, ովքեր որ բարեփոխումների համար են աշխատում. Մեր նպատակը այդ նվազագույն շեմը ապահովելն է, որպեսզի անձերով փոփոխված մեծ երկրաշարժեր տեղի չունենան։ Բայց դա միայն հանրային, այսինքն դա միայն հանրային կոմունիկացիայի մասին չի, չէ՞, խոսքը, այսինքն առհասարակ դա հանրային կառավարման վերաբերելի բան է։ Խոսում ենք հանրային կառավարման բարեփոխումներից, հաղորդակցության, ռազմական հաղորդակցության և մասնակցային կառավարման բարեփոխումը, ինչպես նշեցի, հանրային կառավարման բարեփոխումների մի մաս է, որի շրջանակում նաև նախատեսվում է մնացած բաղադրիչների փոփոխություն։ Շատ կարևոր է հասկանալ, որ այն ճարտարապետություն, հաղորդակցության այն ճարտարապետությունը, որ ունենք այժմ, դրա թերությունների մի մեծ մաս գալիս է ընդհանուր հանրային կառավարման թերությունների տրամաբանությունից, օրինակ մրցունակ մասնագետների ներգրավման առումով, վարչատրության առումով, ճկունության առումով, այսինքն հանրային հաղորդակցության բարեփոխումը չի կարող առանձին դիտարկվել ընդհանուր պետության կենսագործունեության տրամաբանությունից, և մենք փորձում ենք հնարավորինս այնպես անել, որպեսզի այս ուղղությունները համընթաց քայլեն, իհարկե դա հնարավոր չի միանշանակ ապահովել, քանի որ ուղղությունները մասշտաբի առումով տարբեր են, հաղորդակցության և մասնակցայնության բարեփոխումը ավելի փոքր է, քան օրինակ հանրային ծառայության բարեփոխումը, սակայն վերջնական արդյունքում դրանք կարող են մեկը մյուսին փոխլրացնելու և քաղաքացու համար ավելի արդյունավետ կառավարվող պետություն ստեղծելու։ Արդյունավետ և հասկանալի երևի, եթե խոսում ենք հանրային նաև հասկանալի, իդեպ երբ խոսում ենք անձերի և ինստիտուտներից, բարեփոխումը նախատեսում է ներդնել մի մեխանիզմ, համաձայն որի ցանկացած բարեփոխում, որը որ պահանջում է, կամ ցանկացած ծրագիր, որը որ պահանջում է հանրային իրազեկում, պետք է ունենա հաղորդակցության ռազմավարություն։ Այս պահին այդ որոշումը ամբողջությամբ թողել ենք անձերին, ինչպես նաև կառավարության կողմից առաջնահերթությունների սահմանմանը, սակայն մենք ցանկանում ենք դա որպես հիմնական մեխանիզմ ներդնել կառավարությունն ու որպեսի ցանկացած ծրագիր ունենա հաղորդակցության գործողությունների ծրագիր։ Իրականում սա կարևոր է, որովհետև որոշ օրինակ առանձին վերցրած բարեփոխումներում մենք տեսել ենք, որ բարեփոխման ընթացքից է գալիս են ընկալումը, որ պետք է նաև պատշաճ հանրային կոմունիկացիա լինի և ոտի վրա ինչ-որ սենց լուծումներով կամ նույնիսկ լուծում բառնել երևի չափազանցեցված, ոտի վրա ինչ-որ քայլերով փորձում էր հանրային կոմունիկացիա ապահովել։ Բայց ես փորձում մի քիչ ուրիշ հարց տամ, որը նաև կապված է իհարկե կադրային խնդիրների հետ, որտեղ պետք է մարդ սովորի, որ դառնա ռազմավարական հաղորդակցման մասնագետ։ Այժմ մենք համագործակցում ենք մեր գործընկերների հետ և Երևանի պետական համալսարանում առաջիկայում, հույս ունեմ, առաջիկայում կունենանք ռազմավարական հաղորդակցության վերաբերող մագիստրոսական ծրագիր, որպիսի արդեն նորից ինստիտուցիոնալ մակարդակով այդպիսի կադրեր պատրաստենք, և խոսնակների վերապատրաստման առումով ես խոսեցի խոսնակների դպրոցի մասին, որ իրականացվում է միջազգային հանրապետական ինստիտուտի հետ համագործակցությամբ, սակայն մենք ցանկանում ենք այդ կառույցի բովանդակությունը ինստիտուցիոնալացնել, դեռ չկա վերջնական որոշում, մենք դա կանենք թվային ձևաչափով, քանի որ թվայնացումը նույնպես մեր բարեփոխման կարևոր ուղղություններից մեկն է, կլինի թվային ձևաչափով այդ գիտելիքը, թե կլինի դպրոցի հենց ձևաչափով, դեռ վերջնական որոշում չկա, սակայն մեր օրակարգում է այդ հարցը։
Իրականում հաղորդակցությունը միջ դիսցիպլինար ոլորտ է և հաղորդակցությամբ կարող են զբաղվել թե լրագրողները, թե սոցիոլոգները, թե քաղաքագետները, անձամբ ես առաջին կրթությամբ արևելագետ եմ և հիմա նույնպես հաղորդակցության մասնագետ եմ և կարծում եմ, որ արևելագիտությունը, որը որ տալիս է մշակույթի պատմության վերաբերյալ գիտելիքներ, նույնպես բազիս է ստեղծում հաղորդակցությամբ զբաղվելու համար, այս պահին բացում է սոցիոլոգիայի ֆակուլտետը, տետնում, սակայն դա որևէ կերպ չի խանգարում հետագայում այդ ուղղությունը զարգացնելու նաև այլ ֆակուլտետներում։ Շնորհակալ եմ, ցավոք սրտի, մեր ժամանակը ավարտվեց։ Եթերում էր Քաղաքացի պետություն պոդքասթը, մեր հյուրն էր վարչապետի աշխատակազմի ռազմավարական հաղորդակցման և մասնակցային կառավարման ծրագրի ղեկավար Անժելա Կրշտերյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։